Շնորհակալություն։ Երբ ժամանակին Վիգեն Սարգսյանի նախաձեռնությամբ այս հիմնադրամը ստեղծվեց, հասարակության մեջ կային խմբեր, որոնք խորությամբ այդ պահին չէին գիտակցում, թե հնարավոր պատերազմական գործողությունների կամ չավարտված պատերազմի պայմաններում ինչ կարևոր առաքելություններ ունենալու այս հիմնադրամը։ Նախագծի հետ կապված մենք քննարկումներ ունեցել ենք Պաշտպանության և Անվտանգության հանձնաժողովում, կար որոշակի մտահոգություններ, որի հետ կապված Պաշտպանության նախարարությունը պատրաստակամություն հայտնեց հետագայում նաև նոր լուծումներ գտնելու։ Ես ինքս ահազանգեր ստացել եմ կոնկրետ այս խնդրով, տեղյակ եմ ընդհանուր բաստողումներին և հիմնադրամի այս հնարավորությունը մեր համար նաև պատուհան է, որպեսզի ըստ անհրաժեշտության իրավիճակի բերումով նաև որոշակի փոփոխություններ իրականացնենք առկա գործիքակազմում։ Անկախ այն հանգամանքից, որ այս նախաձեռնությունը ես կամ իմ գործընկեր դիմադիր այլ ուժի ներկայացուցիչ չի ներկայացրել, իրականության մեջ փոփոխությունների անհրաժեշտություն կա և մեր խմբակցությունը այս նախագծի հետ կապված ունի դրական դիրքորոշում և մենք կողմ ենք քվեարկելու այս նախագծին։ Շնորհակալություն։ Պարոն Մելքոնյան։